Գազը սպառելիս ով ինչ կանոն է խախտում։ Փականագործ Անդրանիկը Գևորքյաններին է այցելել ստուգելու, փոխվել է արդյոք անվտանգության խափանված սարքը։ Դրանից է կախված, թե գազի արտահոսքի դեպքում այն ազդանշան կտա, թե ոչ։ Նման ստուգումներ EG-ի ընկերության աշխատակիցները Գազպրոմ Արմենիայի պատվերով պարտավոր են իրականացնել տարին առնվազն 2 անգամ։ Փականագործ Անդրանիկ ավարտում է աշխատանքը ամեն ինչ սարքին է։ Գազը կօգտագործեն անվտանգ պայմաններում։ Տեխնիկական սպասարկման համար բնակիչները կվճարեն նոր կարգով։ Այս հունվարին է փոփոխություն եղել։ Շատերը հայփոստում տեղեկանալով, որ մոտ 1000 դրամ պետք է վճարեն, ահազանգում են, թե Գազպրոմը կանխավճար է պահանջում։ Ըստ պատասխանատուների, տեխնիկական սպասարկման տարեկան վճարը նույնն է՝ 2700 դրամ։ Նախկին վճարն ամսական էր գանձվում՝ մոտ 200 դրամ։ Սպասարկման վարձը այժմ բաժանվում է ոչ թե 12 ամիսների, այլ 2 մասի։ Նախկինում մեզ մատակարարին տրված էր պարտավորություն, ոչ թե իրավունք, այլ պարտավորություն սպասարկում չկատարելու դեպքում գազամատակարարումը դադարեցնել էր։ Այսինքն պատկերացնում եք, դուք 200 դրամ չվճարելու համար մատակարարը գնար էր քայլին և դադարեցնել գազամատակարարումը։ Ներկայումս արդեն դա չկա, դուրս է եկած։ Պետք է վճարի այն ժամանակ, երբ որ ծառայությունը արդեն ավարտված է։ Վճարումն էլ պետք է անել տեխնիկական սպասարկումից հետո միայն, հաջորդ ամսում։ Եթե բնակիչը դժգոհ է տեխնիկական սպասարկումից և կարող է փաստեր ներկայացնել, որ աշխատանքը թերի է կատարվել, իրավունք ունի չվճարել ծառայության համար։ Ներտնային գազասարքերի գազասպառման համակարգերի տեխնիկական սպասարկման աշխատանքները կատարվելու են հոկտեմբեր-ապրիլ և ապրիլից հոկտեմբերն ընկած հատվածում։ Դրանք պայմանավորված են, որ մեկ անգամվա տեխնիկական սպասարկման աշխատանքները իրականացվեն պարտադիր ձմռան ժամանակահատվածում, այսինքն այն ժամանակահատված, երբ սկսվում է ջերուցման սեզոնը, և մյուսը հաջորդ ամառային ժամանակահատվածում, և ջերուցման սարքերը շահագործումից հանվում են, ցափակվում են։ Այժմ գազի վառարաններից ազատվելու ժամանակն է։ Հորդորում են մասնագետների օգնությամբ դա անել անվտանգությունը պահպանելու համար։ Դիմել EG սերվիս ընկերությանը, որոնք մասնագիտորեն կապամոնտաժեն ջրուցման վառարանը և կդարձնեն անվտանգ, ծառայությունը անվճար է։ Գազի սպառման ու տեխնիկական սպասարկման համար արված վճարումներն ու պարտքերն էլ կարելի է տեսնել առցանց Գազպրոմ Արմենիա ընկերության կայքէջում, պետք է միայն գրանցվել։ Նազելի Գրիգորյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։